Ջենիֆեր Նարաչին անգամ է Հայաստանում ազգությամբ կորեացի է ժամանել է Ամերիկայի Միացյալ Նահանգներից, ինձ ողջունում է հայերենով։ Ծանոթանում է կայնուհետև հաշված րոպեների ընթացքում չափում է արյանս մեջ գլյուկոզայի պարունակությունը 4 մմ լիտրը։ Ասում է անհանգստանալու կարիք չկա, ամեն ինչ նորմալ է։ Հայաստան գլոբալ առողջություն ծրագրի շրջանակներում են իրականացվում ինչպես այս, այնպես էլ այլ հետազոտություններ։ Այս ստուգման ժամանակ մարդկանց տրամադրում ենք սկրինինգային ծրագրի անվճար շաքարայի ստուգման, այրան ճնշման ստուգման, այրան խոլեստերոնի խորհրդակցություն, մամլի զանգվածային միավորի չափումներ, առողջ սննդի խորհուրդներ ենք տալիս և կրծքի քաղցկեղի կանխարգելման միջոցների մասին ենք խոսում։ Միաժամանակ կատարում ենք գիտահետազոտական հարցումներ մեր մասնակիցների հետ, որպեսզի ավելի լավ հասկանանք բնակչության առողջական վարկագիծը և ավելի համապատասխան ծրագրեր զարգացնենք հետագա մեր այցերի ժամանակ։ Տարբեր մարզերում այս ծրագիրն իրականացվում է պարբերաբար։ Գյումրիում 5-րդ տարին է հայտարարվում բազդրների օր։ Ըստ պատասխանատուի տարեստարի նկատելի է դառնում մարդկանց վերաբերմունքի փոփոխությունը դեպի սեփական առողջությունը դրական առումով։ Մոտ 7 տարի առաջ մենք սկսեցինք, շատ դժվարությամբ էինք մարդկանց ընդգրկում իրենց առողջական որոշումների մեջ, իսկ հիմա թե կանայք, թե տղամարդիկ շատ ավելի շահագրգռված են, լսում են, ուզում են սովորեն ինչպես առողջ լինեն, նույնիսկ հերթ են կանգնում, սպասում են, որ իրենց հերթը հասնի, իրենց հարցերը տան, դա շատ գովելի է։ Իմացել եմ խմբի մասին և եկել եմ, որպեսզի ստուգվեմ ևս մեկ անգամ, քանի որ մարդու կյանքում շատ կարևոր է առողջությունը, այն պետք է գրավի առաջի տեղը, և դրա համար շատ կարևոր է այսպիսի միջոցառումները միշտ կազմակերպեն, որպեսզի մարդիկ կարողանան հնարավորություն ունենալ ստուգվելու։ Հայերը ոչ միայն պատրաստակամ են, այլև շփտերես և շփվող։ Այս տպավորությունը ստացել Գյումրի ժամանած մասնագետ Ջենիֆեր Յուն։ Different from the US is all the patients are very friendly. Ես շատ հավանեցի եւ կարող եմ ասել, ինչ տարբերություններ եմ նկատել Հայաստանի եւ ԱՄՆ-ի միջեւ։ Այստեղ հիվանդները շատ են գերասեր են, ժպտերես, մեզ շատ են օգնում։ Շփվում եմ նրանց հետ եւ նրանք բազմաթիվ հարցեր են տալիս։ Հետաքրքրված են, որ նոր բաներ սովորեն։ Նաեւ նկատեցի, որ հայերը շատ ընտանիքասեր են։ Երբ որևէ հարց է լինում առողջության հետ կապված, առաջինը մտածում են ընտանիքի մասին, թե իր ունեցած խնդիրը ինչպես կարող է ազդել իր ընտանիքի անդամների վրա, եւ դա իսկապես հրաշալի է։ Բազդրները մեկօրյա հետազոտ կան ծրագիրեր, որի շրջանակներում մասնագետները հետազոտեցին և խորհրդատվություն տրամադրեցին Շիրակի մարզի և Գյումրու մոտ 60-ից ավելի բնակչի։ Ալիսա Հակոբյան, Արման Գասպարյան, Օրագիծ։